հիմնադրամի գործնեության մասով պաշտպանության նախարարությունը մի նոր օրենքի ուրեմն առաջարկություն շրջանառության մեջ դրվել մի նոր օրինագիծ պաշտպանության նախարարության կողմից, չեմ կարող ասել առաջիկայում երբ կընդունվի, չի ընդունվի, բայց այն թույլ կտա մեզ հիմնադրամից ուրեմն հատուցումներ իրականացնել ոչ միայն ուրեմն առաջնագծում հակառակորդի անմիջական գործողությունից զոհված եւ հաշվված քաղաքացիներին, այլ նաեւ ոչ առաջնագծում, որովհետեւ ունենք մասնագիտիչ դեպքեր, գիտեք, որտեղ, չգիտեմ, ռմբակոծության, հրետակոծության արդյունքում ունեցել ենք զոհեր, վիրավորներ, իսկ սկզբանե հիմնադրամի կանոնադրության մեջ էս ամեն ինչը հաշվի առնված չէր, բայց քննարկումների արդյունքում եկանք այդ եզրակացության, որ պետք է այստեղ եւս փորձել հնարավորություն տալ մոտ 1 տասնյակի այս պահի շահառու ունենք, որ անմիջապես օրենքից հետո կհայտնվի այս ցուցակներում, եւ դա այս պահին մեր հիմնադրամի համար, այսպես ասեմ, ընդունելի եւ տանելի բան կդառնա, ուրեմն հնարավորություն կլինի։ Պետք է ասեմ, որ պաշտպանության նախարարությունում ուրեմն առաջիկայում ստեղծվելու է ուրեմն հատուկ նոր մարմին, որը կիրականացնի ոչ միայն հիմնադրամի հետ կապված գործունեությունը, այլ ընդհանրապես դուք լավ գիտեք, որ պաշտպանության նախարարությունը մի մեծ այսպես ֆունկցիա առանձին իրականացնում է մեր վետերանների, ազատամարտիկների, նախկին զինվորականների, պայեստազորի, զինծառայողների սոցիալական, ֆինանսական, առողջապահական եւ այլ խնդիրներով, եւ մենք այսպես միավորված մի նոր ուրեմն մարմին կունենանք, այն կոչվելու է զինծառայողների առողջապահական, սոցիալական պաշտպանության եւ վետերանների հարցերով գլխավոր վարչություն, որտեղ մեր բոլոր այսպես ներուժը կհավաքվի, մենք կփորձենք այս ֆունկցիաներով, որոնք ցավոք հաճախ շատ են, օգնել մեր նախկին զինծառայողներին, ազատամարտի վետերաններին եւ իրենց հավասար իրենց ընտանիքի անդամներին։